Ձեզ հետ Իլոնա Նազարյան լրագրող խոսում։ Ուզում ենք իմանալ որպես Սյունիքի մարզպետ, ինչպես կնկարագրեք իրավիճակը, ինչ իրավիճակ է այս պահին Սյունիքում, մասնավորապես Գորիսկա ճանապարհատվածի հետ կապված Երևանից ահազանգեր են եւ բավականին լուրջ ահազանգեր են։ Այս պահին ինչ իրավիճակ է եւ ինչ ելք եք տեսնում ստեղծված իրավիճակում, որովհետեւ համայնքապետերը ահազանգում են, գյուղապետերը ահազանգում են, բնակիչները ահազանգում են։ Բրիվերը ասկում է, ոչ մի դերքային փոփոխություն չկա, ոչ մի վտանգավոր բան չկա։ Գյուղապետերը նշում են, որ դիրքերից բարձրախոսով ասում են, որ բարձրախոսով դիրքերից ադրբեջանցիները ասում են, որ հետ գնացեք։ Ադրբեջանցիները գալիս են անում։ Այսինքն չկա նման իրավիճակ։ Չկա, նման բան չկա։ Մեր դիրքերը մնում այրի ատեղը, ոչ մի վտանգավոր բան չկա այս պայն։ Իսկ կառավարությունից գալիս են, հետաքրքրվում են իրավիճակով, որովհետև համայնքապետները նշում են, որ որևէ մեկը կառավար, բացի կանոնավոր բանակից, որ վերջին 2 օրերին է եկել եւ ասենք ճշտումներ է գնում, ամեն ինչը նորմալ իրահունով գնում է։ Այսինքն հստակ է, որ տարածքներ չեն զիջվելու, պարոն Պողոսյան։ Եթե փոփոխություն լինի, փոփոխություն լինի։ Այդպես պատերազմը հիմա այս պահին պաշտպանության նախարարը գտնում է ռեդեյում, այդ հարցերով քննարկում է։ Բայց չէ՞ որ մեր Հայաստանի տարածքների մասին է խոսքը, մենք պետք է այդ խնդիրները լուծենք, Ռուսաստանի Դաշնության օգնությանն ենք դիմել։ Չէ, դեպաներ կա, որ խաղապազորքերը մտել են, դե կարծերը իրանց է չէ քննարկվի։ Իսկ դուք ինքներդ որպես մարզպետ գնացել եք դիրքեր, այն դիրքեր, որտեղ որ խնդիրներ ահազանգեր կան։ Ես միշտ դիրքեր ունեմ։ Պարոն Պողոսյան, դերքեր ունեմ, ես նրի հրամանատարների հետ կապի մեջ եմ, ես դերքեր ունեմ, ես ամեն հարցում, ամեն մի, ասենք, խնդրի հետ կապված, ես իրանց հետ հավաքորդած ունեմ։ Այսինքն, պարոն Պողոսյան, որ համայնքապետերը, գյուղապետերը բարձրաձայնում են իրականությանը, ուզում եք ասել, որ չի համապատասխանում իրենց ահազանգերը։ Կոնկրետ պարոն Պողոսյան նշում են, որ օրինակ Արավուս համայնքի համայնքապետը նշում է, որ եկե ադրբեջանցիների հետ իրենք են գյուղապետերն են բանակցում, իրենք ադրբեջանցի գեներալը գյուղապետին սպառնում է, որ ԱԹՍ-ով կվերացնի, եթե հետ չքաշվեն, այլ սպառնալիքների մասին էլ թվարկեն, որոնք որ փաստարկված են, գյուղապետերն են խոսում, համայնքապետերն են խոսում, պարոն Պողոսյան, մտածածին կա պայմանագիր, կա ստորագրություն, այս ստորագրությունը ոչ մեկը չի կարող խախտել։ Այդ ստորագրության համաձայն նաև Կապանից եւ Գորիսից են տարածքներ։ Դե դե գիտես ոնց, այդ բարձոքը, եթե արարիչի մասին ես խոսում, այդ բարձոքը ռազմավարական բարձոք է եւ այդ Լաչինի տարածքն է, այդ 92 թվի մայիս 16-ի ես եմ գրավել այդ բարձոքը։ Հա։ Եվ գիտեմ այդ բարձոքը ինչ բարձոք է։ Այդ 800 մետր իրանց հողն է, դեպի Սպիտից մինչև բանը, Լաչինի սահմանը։ Այսինքն պետք է հետ վերադարձնենք, պարոն Պողոսյան։ Եթե իրացնա, չենք կարապայինք, դա ոչ որսու կարա, ոչ էլ մեն մեկ կարա, իրացնա, պրոստում եք ներքին կարքով ուսացնենք էտ բայտը, ռազմավորական պարծուկ պայն, պատ չի ստացվեք, էտ իրացնա, իա 1974-ի քահտեզը բերումա, ես չի պեսը բերումա, խպումա, սումա, մեն իմ տարածքից գնա, պատեսնում եք, պարոն Պողոսյան, հետո ասում եք գյուղապետերը գլուխները պատով են տալիս, որ բարձրաձայնում են։ Գյուղապետը տեղիշ կարող անի։ Բա ով կարող է անել, պարոն Պողոսյան, ով է պատասխանում։ Դե ոչ գյուղապետը կարող է, դու ես ոչ վերևը, այն ինչ որ ստորագրել են պայմանները։
Ինչ ես բաղադրանեմ, դրա համար պետք է ղեկավարվենք, հասկանալի է, չէ՞, ինչ եմ ասում։ Ես չեմ ասում, այդ գովապետը, գովապետը պետք է պայքարի իր հարտական տարածքի համար, չէ՞։ Այո։ Հասկանալի է, ինչ եմ ասում։ Այո, հասկանալի է, պարոն Պողոսյան։ Գովապետը պետք է պայքարի իր հարտական տարածքի համար։ Հիմա խնդիրը նաեւ 74 TV քարտեզով գնում են։ Եա չեն կարամ մետր հող մտնեմ մեր տարածքի, եթե մտնեն հետ է տալու։ Պարոն Պողոսյան, մի հարց էլ այս թեմայից դուրս։ Ձեր նշանակումը, պարոն Պողոսյան, բազմաթիվ հարցերի տեղիք տվեց, որ օրինակ դուք ինչը հաշվի առնելով որոշեցիք այսպես ընդունել մարզպետի պաշտոնում նշանակվելու առաջարկը։ Հաշվի առնելով, պարոն Պողոսյան, որ ձեր մարզի գրեթե բոլոր համայնքապետերը պահանջում են կառավարության և վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Դուք փաստորեն չեք կիսում համայնքապետերի կարծիքները, ձեր բնակիչների կարծիքները։ Իհարկե, ես ամեն ինչը ընդունում եմ, բայց ես մի բան գիտեմ, որ մեր հայերենի համար պետք է ծառայենք ամենացով։ Այսինքն դուք չեք պահանջում վարչապետի հրաժարականը։ Ես իմ պարտականությունն եմ կատարում։ Ես եկել եմ, որ մեր սահմանները ուժեղացնենք, ես եկել եմ, որ մի բանով օգնեմ մեր սյունած աշխարհին։ Դե փաստորեն հիմա չի ստացվում, բայց պարոն Պողոսյան, ուժեղացնել, դուք ինքներդ ասացիք, որ պետք է տանք, ոչ ես, ոչ դուք, ոչ էլ ղեկավարությունը ձեր խոսքերով չեն կարող ստեղծված իրավիճակում այն տարածքները, որոնց հետ կապված համայնքապետերը ահազանգում են, փաստորեն զիջվելու են։ Հարցս հետևյալն էր. Ձեր համայնքի բնակիչները, համայնքապետեր, գյուղապետեր, վարչական շրջանի ղեկավարներ պահանջում են Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Դուք այդ նույն ժամանակահատվածում նշանակեցիք։ Ինչպես? Ես հարցերը ինձ մի դիմեք էլի։ Ինչի՞։ Ես չեմ։ Դե ուզում ենք իմանալ դուք։ Մեր Հայաստանի Հանրապետության ցանկացած համայնք, ցանկացած ոք, ցանկացած քաղաքացի, եթե իր հանրենի քյավարի առաքելությունը կատարի, եթե մենք ոչ մի բան չենք կարա կորցնենք։ Չէ, ուզում եմ ասել, դուք համաձայն չեք ձեր համայնքապետերի, ձեր բնակիչների կարծիքը չեք կիսում։ Եթե միջային գալ է եղել իրանք որ արձական կենտրոն, հիմա իրանց չեմ գտնում, իրանց ես հետա խուսացել եմ, ամեն ինչը նորմալ է։ Էլ չեմ պահանջում հրաժարական։ Նման բան չեմ մանում ես։ Նման կարծիք չեմ մանում։ Կա թե չկա։ Եթե միջային գալ է եղել, բայց հիմա չեմ գտնում։ Կա թե չկա։ Ամեն դեպքում մինչև այս պահը հակառակ հայտարարությունը չի հնչել։ Չէ։ Լավ, պարոն Պողոսյան, շնորհակալ եմ ձեզանից։ Հաջողություն։ Ստեղծություն։